Առաջ էլ ես ասել եմ, իշխանական քարոզչամեքենաները հրամցրին բոլոր հեռուստաընկերություններով ժողովրդին հանրային մեղադրողների սխալ վարքագծի եւ բոլոր այն մարդկանց, ովքեր որ մեզ առավոտը ժամը 7:30 պատերի վրով հարձակվեցին տունս, մտան իմ 70 տարեկան մերս միայնակ տունը եւ իմ տունը եւ մորս տունը հարձակվեցին, տենց պատրաստված գործողություն, եթե տենց պատրաստված մարդիկ ունենք մեր քննչական կոմիտեում կամ ծառայություններում, ապա 44 օրյա պատերազմում կգային մոտս Կարմիր շուկայում տեղը ցույց կտա իրանց, որտեղ պատերազմեն, որտեղ կռվեն։ Եվ ինձ ճանաչելով որպես ահաբեկիչ, վերջնականապես իրենց դեմքները պատռվեց այսօր։ Ես, եթե նամուս թասիբ ունենան, իրանք պետք է ստեղ չլինեն։ Մեզ մեղադրողներն էլ եւ մեզ պատժողներն էլ, ովքեր որ փորձում են մեզ պատժեն եւ լավ են զգում, եթե ինչ-որ մեկը լավ է զգում, ես որ կարամ իմ ընտանիքից, իմ ծնողից հեռու բանտարկված մնամ, չտեսնեմ իմ երեխեքին, գլուխները դնելով բարձին, դուք լավ եք զգում ձեզ երևի, որ գնդապետ Մախսուդյանը վերջնականապես Վարդաշեն հիմնարկում է։ Ասեմ ես ընդ էլի լավ եմ զգում ինձ։ Ինձ մի բանն է ուզում, որ իմ հայրենիքս վերջնականապես չկործանեք։ Շնորհակալություն։